80 թվականի երկրաշարժին Լենինականում փլուզվել էր 20600 տուն ու բնակարան։ Անօթևան էր մնացել 84500 մարդ։ Նրանց մի մասը հեռացավ քաղաքից։ Մյուսները տեղավորվեցին սկզբում վրաններում, վագոններում, հետո տնակներում, ավտոտնակներում, հանրակացարաններում, մսուր մանկապարտեզներում, դպրոցներում, շենքերի մի կողմերում, մի խոսքով ցանկացած տեղ, որտեղ 4 պատմու տանիքը չէր փլուզվել։ Մինչև հիմա այդ հանրակացարաններն ու նկուղները կան, ու դրանցում ուրվականի նման ապրող մարդիկ։ Նրանք կարծես ուրիշ իրականությունից են, ուրիշ քաղաքից, ուրիշ երկրից, անգամ ուրիշ մոլորակից, մեզ նման ու միևնույն ժամանակ մեզանից այնքան տարբեր մարդիկ։ Մարդիկ, որ հանկարծ հայտնվում են, հետո չքանում, հետո էլի հայտնվում ու էլի անձայն չքանում արևի ստվերի նման ու արևամուտի հետ։ Շատերը նրանց ոչ տեսնում են, ոչ լսում, ոչ էլ զգում են նրանց շունչն ու գոյությունը։ Եվ ի վերջո անհասկանալի է թվում, այդ մարդիկ կան թե չկան։ Մարդիկ, որ ճիշտ մեր նման մարդիկ են և ունեն մարդավայել ապրելու իրավունք։ Մարդիկ, որ մեղավոր չեն, որ դարձել են ուրվական։ Ինչ-որ մութ ու երկար ճանապարհ անցնելուց հետո ենք հայտնվել Սրապյանների տանը։ Տուն արտահայտությունը այստեղ խիստ փոխաբերական իմաստ ունի։ Իրականում այն ոչ տուն էր, ոչ տնակ, ոչ ավտոտնակ, ոչ նույնիսկ վրան կամ վագոն, որոնցից Գյումրիում դեռ հիմա էլ կան։ Ինձ այն ավելի շուտ քարանձավ թվաց, ճիշտ այն քարանձավներից, որտեղ նախամարդիկ են ապրել և որոնց մասին առաջինը կարդացել էի հին աշխարհի պատմության դասագրքում։ Քարեդարից այս կողմ մարդկության ձեռքբերումներից այստեղ ոչինչ չկար, արդեն չէի կասկածում որտեղ ենք, պատին կախված կենդանիների խրտվիլակներն էլ ավելի ամրապնդեցին համոզմունքս, որ սա քարանձավ է, առավելևս որ արդեն չէի էլ հիշում, թե ինչպես էինք հայտնվել այս քարանձավում։ Բնակիչները նույնիսկ չկարողացան բացատրել որտեղ են ապրում։ Առաջ եղել է հանրակացարան, հետո պահեստ, հետո խորտանոց, հետո նկուղ, հետո էլ չեն հիշում։ Հիշում էր Թերեզան, որ այստեղ է ծնվել, մայրը որպանոցից էր, և այստեղ հավաքարար էր աշխատել երևի ամբողջ կյանքը, և դրա համար այս քարանձավը, թե նկուղը, հատկացրել էին իրեն վարձով ապրելու համար։ Այստեղ էլ Թերեզան ամուսնացել էր, այստեղ էլ Թերեզա և Միրանի 4 բալիկներն էին ծնվել՝ Սիրանը, Սուսանը, Սալբին ու Սարգիսը։ Ուրախ ու բարի դեմքով քույրիկներն ու եղբայրը, ով ամենափոքրն էր։ Միանգամից մի հայաց գցելով քարանձավում ապրողների ճշվար ու խղճուկ դեմքերին ամեն ինչ հասկացա։ Միայն մի հարց տվեցի Թերեզային, թե դուք երբեք գրանցված չեք եղել Գյումրի անօթևանների ցուցակում։ Հարցիս պատասխանը ինքս էլ գիտեի։ Թերեզան ասաց. Չէ, բնակարան չենք կորցրել, որովհետև չենք ունեցել, դրա համար տուն ստանալու հույս էլ չենք ունեցել երբեք։ Քարանձավը այս խոսքերից կարծես ավելի մտնեց, 6 հոգու համար նախատեսված թթվածին մեր ներկայությունից ավելի շուտ սպառվեց, և մենք նույն երկար մութ ու անհասկանալի ճանապարհով դուրս եկանք փողոց։ Այս նկարահանումը կատարվել էր 2014 թվականի ամռանը։ Մեր հաջորդ այցի ժամանակ որոշեցի նախ մտապահել Միրանենց քարանձավ տանող ճանապարհը, նաև ուզում էի հասկանալ, այն իրոք շատ մութ էր ու երկար, թե թվում էր այդպիսին։ Խարխլված շենքի անդուր մուտքի մոտ մեզ դիմավորեց Սիրանը, Թերեզայի ու Միրանի մեծ աղջիկը։ Միջանցքը իրոք մութ էր ու երկար, ինչպես անվերջ թվացող մի թունել, որ գնում ես գնում, իսկ լույսը չի երևում։ Շփոթվել հնարավոր չէր, որովհետև ճանապարհը ուղիղ էր և ի վերջո այն հասցնելու էր Սրապյաններին նկուղի մուտքի մոտ։ Հենց տեղ հասանք առաջինը, նկատեցի, որ Սարգսի մեդալներն ու պատվոգրերն են ավելացել, բայց էլ չէին փայլում, որովհետև պատինքից հարևանությամբ գործող սննդի օբյեկտի սեփականատերը փակել էր Միրանենց քարանձավի մի կիսալուսամուտը, մնացած ամեն ինչը մնացել էր նույնը, այդ թվում շատ կարևոր ընտանեկան նպաստի չափը։ Այդեք բանխանութներ, այդպես տալիքներ, կարդում տալիքներ, ուտով պարզեն ինքը, ինչ որ մնագը, ես տեղաբուսիրով մեկի եվլակիս։ Եսիք 90 հիվանդության դեմ է, եսիք չեսում կծող է ուղծը,
Ռամասկենը աղետների համար է, լինլանդերի համար է, 150 թերամեր, 200 թերամեր, այսօրսով է մենք գոյատևենք, այսպես նա եք ապրենք։ Պարտքով առած հացից բակ երկուշներին, իսկ դաշտերից հավաքած ցորենից նաև աղավնիներին է բաժին հասնում։ Ուզում էի հարցնել, դուք ձեզ եք մի կերպ պահում, մի բան էլ կենդանիներին ու թռչուններին եք տալիս, բայց բելանից ես խոսք դուրս չեկավ, մտածեցի կնեղվեն։ Առաջին աղավնին արդեն իջել էր բաց պատուհանագոքին, որը դեռ հարևան օբյեկտի սեփականատերը չէր հասցրել փակել։ Ցորենը կաղանք, լստենքը կուկանք ու դեն այդպես մնանք։ Եղել է 6 ադով էլ եկե իկեքե կդացել է։ 6 ադով, 4 ադով, շատ է ձմերը կկար։ Ձմերը ավելի շատ կյանեն։ Աղավնու բերած խաղաղ լռությունը հանկարծ խախտեց մի անսովոր և նյարդեր սղոցող ձայն, ճիշտ այն պահին, երբ սկսեցի Սիրանի հետ զրուցել։ Հարևան սննդի օբյեկտի օտափոխիչի ձայնից, սակայն միայն մենք նեղվեցինք։ Տարածքն օտազտում, թե ինչ որ գործեր բանում են, այդ ձենը միանում է, որ ինքնին տարածքը մաքրվի, այդ ձենն արդեն սովորել ենք եկա ժամանակա։ Մի 5-6 տարի կլինի, որ ձենը կա։ Առավոտն են տալիս, կեսօրվան են տալիս, երկնոր կա, գիշերը 1000-ին տան։ Երբ իրանց հարմար է, ձենը միանում է։ Արդեն սովորական է դարձել։ Սկզբում դժվար է սովորել, այդ սովորական դարձել։ Քիչ հետո ձայնը էլ չէր ճնշում։ Մենք էլ սովորեցինք։ Կամ գուցե Սիրանի հետաքրքիր մտքերն էին ուշադրությունս շեղում։ Սիրան իր ձեռքի աշխատանքների մասին էր պատմում։ Աշխատանքը կոչվում է օրիգամի, ինքը կուժա, այսինքն սափորա։ Այս աշխատանքը տեսել եմ համակարգչով, դպրոցում որ համակարգի գոյություն ունի, այսինքն համակարգի դասեր կան շաբաթական մի ժամ, եղակը մեկը սայտա մտնում, մեկը ինչ-որ բանով ազբաղում, խաղեր խաղում։ Հեսա օրիգամի աշխատանքներն եմ նայում, մտապահում եմ, դեպի ծալել ձևը սովորել եմ։ Դա ցույց աշխատանքն է վերաբերում, համ հետաքրքիր է իմ համար, համ ժամանակ չէ ստանում։ Համակարգիչը գոյություն ունի Վարդաշենի հատուկ դպրոցում, որտեղ արդեն 2 տարի է սովորում է Սիրանը։ Լավ է սովորում, բայց լավ չէ, որ Գյումրիի բարբարն եմ փոխել, ասում է Սիրանը։ Լավ սովորելով հանդերձ, սակայն նրա ցանկությունները շատ համեստ են. Դառնալ լավ մարզուհի եւ սովորել տոնական սեղաններ ձևավորել։ Այդպիսի սեղաններ Սիրանը գուցե միայն դպրոցում գոյություն ունեցող համակարգչում էր տեսել։ Ես փոքրից երազել եմ ֆուրտտով զբաղվել, նա ֆուրտտով զբաղվել։ Հովանավոր ունեմ դպրոցում, այսինքն շվեյցարիացի է, դպրոցում են օգնել հովանավորին ձեռք բերել։ Հովանավոր խոստացել է, որ ֆուրտտ սովորեմ, ինքը այդ գումարը տալու է վարձի։ Իրանը Կլաուզիա, յա։ Գնում հովանավորն է։ Նման եք։ Հա, գիտեմ։ Շատ անասա։ Մենք միշտ երիտ նամակագրական կապի մեջ ենք, խոսում ենք իրար այդ անգամ համանուն է։ Ծնդս են հեռախոսվան նամակ է գրել իմ համարին։ Մինչ Սիրանը իր մասին էր պատմում, տան մյուս անդամները աննկատ անցել էին ամեն մեկն իր գործին։ Թերեզան իր ամուր ձեռքերով Միրանի նոր դաշտից բերած ավելուկներ հյուսում։ Ամեն մի ավելորդ բան, նույնիսկ բույսի մանր թելիկները հայտնվում էին վառարանում, վառարանում, որը միայն ձմեռը տականալու համար չէ։ Ամռանն այս վառարանի վրա Թերեզան ճաշ է պատրաստում։ Քիչ հետո Միրանն էլ միացավ կնոջը։ Այդ օրվա գործը շատ էր, իսկ երբ ազատ ժամանակ է լինում, Միրանը սկսում է նկարել բնություն, դաշտ, ջուր, որ ավելուկ ու դեղաբույս հավաքելիս ամեն օր է տեսնում։ Ասում է, գիտեմ, որ սիրուն չէ, բայց սրտանց եմ նկարում։ Իսկ ինձ թվաց, թե այդ նկարներում ուղղակի Միրանի հոգսերն ու մտածմունքներն են խեղդված խոնավությունից ու ծխից խամրած գույների մեջ։ Միրանի նկարած աստվածամայրը վաղուց էր սևացել վառարանի ծխից, բայց միևնույն է, Սիրանին այն ամենաշատն էր դուր գալիս։ Սիրանը մեզ ճանապարհեց նույն մութ ու անվերջ թվացող միջանցքով։ Հետը փոքր դույլ էր վերցրել, մտավ ջուր լցնելու։ Մութ ու անվերջ միջանցքի տարբեր անկյուններում իրենց նման պատը սպարված տասնյակ ընտանիքների համար նախատեսված միակ ջրի ծորակից, որը գտնվում էր խարխլված, կիսափլուզված միակ զուգարանի կողքին։ Որոշեցի, որ էլ չեմ գնա Սիրապյանների մոտ, մինչև չգա այն օրը, որի համար էր մեր այս ամբողջ աշխատանքը, այն օրը, որին այդքան սպասում էինք, այն օրը, որի մասին Սիրապյանների մտքով միայն ոչինչ չէր անցել։
Այդ օրը եկավ 1 տարի հետո։ Մեր հաջորդ նկարահանման ժամանակ բոլորիս տրամադրությունն արդեն այլ էր։ Մեր խումբն էլ էր սովորականից մեծ, այս անգամ մեզ հետ էին Հայաստան համահայկական հիմնադրամի ներկայացուցիչները։ Երկար ու անվերջ թվացող միջանցքի վերջում էլ կարծես լույս էր սկսել Երևան, բայց երբ հասանք Քարանձավ, մեր նույն հարցերին դարձյալ նույն պատասխանները հնչեցին։ Նույնն էլ։ Էլի մեկ մեր տեղաբույսերը, մեր նպաստը հետ օրվա հացի փողը մեր տեղաբույսերն է։ Մեր Վասիլի եղել եղել է չափահաս 10,000 դրամ կրել է չափահաս ամոմենտով, մնացել է 35,000։ Սիրանն էր դարձել չափահաս 18 տարեկան։ Հանկարծ հասկացավ, որ 18 տարեկան Սիրանի մայրը Թերեզան շատ երիտասարդ է, ուղղակի կյանքն է նրա իրական տարիքին տարիներ ավելացրել։ Դեմ գնալով քաղաքավարությանը հարցրեցի տարիքը։ Դուք էլ հիմա իմ նման կզարմանաք։ Սիրանն ասաց, որ մայրիկ ընդամենը 38 տարեկան է, հայրիկը 52, Սուսանը 16, Սալմին 13, Սարգիսը 11, և նա բոլորին շատ կարոտում է Վարդաշենի դպրոցում։ Կուզենայի ավելի հաճախակի տուն գայի գնայի, բայց ես զգում եմ, որ մենք այն իրավիճակում չէ, որ կարողանանք ավելի հաճախակի բերել, համակերպում եմ այդ մտքին։ Սիրանի մտքերն էլ չէին փոխվել բարձրագույն կրթություն ստանալու հետ կապված, չնայած նրան, որ գերազանցությամբ էր տեղափոխվել 12-րդ դասարան։ Դե հիմա այդ իրավիճակում չեմ, որ մտածեմ բարձրագույն կրթություն ստանալու մասին, հիմա իմ համար կարևորը մասնագիտություն ունենալն է, թե վճարի պատճառով համ իմ ուժը չեմ կարող վստահել, որ այդքան կարանամ էլի բարձրագույն սովորելու համար։ Ինչ իմանար Սիրանը, որ այն ինչ պիտի տեղի ունենար ընդամենը մի քանի րոպեից, կտրուկ փոխելու էր իր պատկերացումները ուսման, կյանքի, մարդկանց, ընդհանրապես ամբողջ աշխարհի մասին։ Հայաստան համահայկական հիմնադրամից ենք, մոտ մի տարի առաջ ձեր ընտանիքի պատմությունը ներկայացվելը մեր Շանտի հետ միասին կազմակերպած նյութերի շրջանակներում, և Վահե և Վահենիկ Կարապետյանները հետաքրքրվել են ձեր ընտանիքով։ Կարապետյանների ընտանիքը մի փոքր նվեր է ձեզ ուղարկել։ Այո, մայր ձեզ կփոխանցեմ, երևի ձեր մեծ աղջկան կտամ ու կխնդրենք թող ինքը բացի, տեսնենք թե ինչ կա մեջը։ Հանգիստ ջան։ Ես մամնը մեծ փոքր ծնված երազանք սեղը, որ տուն ունենա, որտեղ կանենք մենք ընտանիքով։ Ես շնորհակալ եմ, որ մի երազանքը կատարեցիք։ Այս խոսքերից հետո Միրանը, Թերեզան, Սիրանը, Սալբին, Սուսանն ու Սարգիսը ինձ թվաց մի ակնթարթում դուրս եկան Քարանձավից, այնպես ինչպես գերին կամ կալանավորն է դուրս փախչում բանտախցի բաց դռնից։ Քարանձավից մինչև նոր բնակարան տանող ճանապարհը դարձյալ պետք էր անցնել մութ ու անվերջ թվացող միջանցքով, բայց այս անգամ այդ ճանապարհը վերջինն էր լինելու։
տեխնիկա ենք վերել արդեն դրել։ Մարիամը վերևի ասես, 10 օրվա ընթացքում կարող է տկա, ձեր ծիլերի ծնածը։ Արդեն պատվերը տրված է ըստ ամեն բնակարանի բանը, ըստ բնակարանի կահավորումը արվում, այսինքն երկու հարկանի կրավատ են կրնեն ձեր համար, դեղ արդեն կրիվ կանեք վերև ներկերով որնակ, ունը ձեր ընտանիքի, ու մենակ ձեր ընտանիքի համարը, այսինքն ինքը ենթակաչի վաճարքի, վարձակալության, որևէ ձևով այլ օգտագործում ստեղծեք։ Ապրեսին։ Եկո կարկավիճակով չունենք, բայց եմ կսենք ոսաղ տարեքով էլ է դեղ երեխե կսոն է, դրծել են է դեղ 20 քանի տարի, կսեմ ընտպես նայն ուծեմ է, չեմ սանալում է։ Ես չիլեղ ասպես նամ երդում գայդի սուպրիզմ, հովանավորը կայնած, տան մոմետներով, շատ Սարգսիսի մեդալներին, Սիրանի օրիգամիներին, Սուսանև Սալբի գովասանագրերին եւ իհարկե հայրիկի նկարներին այս նորտանը շատ տեղ կա, բայց ամենակարևորը որ դրանք էլ երբեք չեն սևանա։ Քարանձավում ամառ ձմեռ վառվող հին վառարանի սև ծխից։ Սերապյանների նոր տուն տեղափոխվելուց կես տարի էր անցել։ Նորից էին կայցելելու, բայց մինչ այդ որոշեցի դրսում տեսնել Միրանին։ Գիտեի, որտեղ էր վաճառում ամառը հյուսացավելուկներն ու տեղաբույսերը։ Միրանն իր տեղում էր, բայց ավելուկներն ու տեղաբույսերը չկային։ Ուրախացա, ուրեմն վաճառել է, բայց հետո մտածեցի, բա ինչ է վաճառելու։ Այդ օրը կիտրոն էր շուկայից գնել։ Հարցրեցի, ինչ եկամուտ դրանից կլինի, ու սկսվեց Միրանի բարդանրահաշիվը։ Մի կիլոգրամը միջինը 10 կիտրոն է կազմում։ Միասին կշռեցինք, համոզվեցինք, բայց կիլոգրամով վաճառելը ձեռնտու չէ։ Հատով 7 կիտրոնը վաճառվում է կիլոյով գնված 10 կիտրոնի գնին, ահա եւ ամբողջ եկամուտը։ 1 կիլոյի բարը, 1 կիլոյի ամեն կիլոյի մեջը 150 գրամ։ Նա 1500 1500 բնակություն։ Դիք այսօրվա աշխատած գերդիք է։ Եթե եսո սախը բրձնի մի աշխատած գերդ։ Եթե հնարավոր եղավ կանաչ կողքից վերցնի, եթե դեմ կանաչ սախը։ Էլ ամեկի մեջ էլ 10 տարի 20 տարի մենք դեր։ Օրվա աշխատած փողին Միրան աշխատավարձ է ասում։ Այդ աշխատավարձն ու նպաստն էլ ամբողջ եկամուտն են։ Նպաստը լույսին ու գազին աշխատավարձն էլ օրվա հացի համար բացատրում է մեզ Միրան ընտանեկան բյուջեի ծախսային մասը։ Միրանի կիտրոնների վաճառքը աշխուժացավ։ Պայմանավորվեցինք, որ երեկոյան տուն կգանք ու ասացի, որ մեր միասին կշռած մի կիլո կիտրոնը գնելու եմ, հատով վաճառքի գնով։ Գումարը վերցնել, բայց Միրանին դժվարությամբ համոզեցի։ Երեկոյան արդեն Միրանեն տանն ենք, իսկական տանը, որը ոչ նկուղ էր, ոչ քարանձավ, ոչ տնակ։ Հյուրասենյակի մի պատին Սարգսի մեդալներն էին, արդեն փայլող մեդալները։ Պատանի չեմպիոնին ասացի վերջապես կպատմես մեզ մեդալներիդ մասին։ Սարգսը պատասխանեց, թե դրա համար պետք է նաև հագուստ փոխի, իր կիմանոն հագնի, որով նվաճել այս բոլոր մեդալները։ Սկսեցինք երրորդ տեղերից, հասանք երկրորդներին։ Սիկ Վերդինն է, սիկ էլ տարվա մեջը, քանի մամիս առաջ եմ կբել, ենք գել եմ երկրորդ տեղը։ Վերջին ասելով Սարգսը նկատի ուներ վերջինը, որ մինչև այս տունը տեղափոխվելու ժամանակ էր նվաճել, իսկ նոր տանը ստացած մեդալը իարքե ոսկե փայլ էր լինելու։ Միրանի նկարներն էլ էին նոր տանը ավելացել ու պայծառացել։ Ճիշտ է, նա կտավի վրա չի նկարում, այլ օրինակ կոնֆետի տուփի ստվարաթղթի, բայց դրանից շատ բան չի փոխվում։ Միրանը նոր նկարն էլ ցույց տվեց, նկատեցի, որ բոլորի վրա դարձյալ ջուր կար։ Միրանը բացատրեց, թե ինչու։ Արդյունքյան նշանը էպես է կուկա, ինչ-որ սենդիցը սպես նա էլի է։
ես մարդը զգացի ինձյու ես, պես նա տան մեծ է կավր, դուներ, տան նման, ուրախության չապուսաման չկավ։ Ինձ համար հրաշք իր, որ ասպած ինձ կամ է տեսը, չետ պատկերացնը, ինձ համար ինչ ուրախությունը։ Թերեզան արդեն հարմարվել էր իսկական տնային տնտեսուհու խոհանոցին, բայց ինձ համար դեռ մի անակնկալ էլ կար։ Պատերին Միրանի նկարներից բացի գոբելեններ կային, որ պարզվեց Թերեզան էր գործել։ Միայն թե այն հին քարանձավում ես դրանք չէի նկատել։ Այնտեղ էլ էր եղել, ուղղակի կարող է մրոդը եղել չէ նկատել։ Թերեզայի աշխատանքներից հետո Սարգիսն ու Միրանը Սիրանի աշխատանքների ցուցահանդես կազմակերպեցին։ Միրանը հավանաբար հիշելով, որ Կիտրոնի գումարը ցերեկը ես իրեն երկար համոզելով այնուամենայնիվ վճարեցի, որոշեց մի օրիգամի նվիրել։ Պատասխանեցի, որ կվերցնեմ միայն հեղինակից։ Սիրանին բոլորը կարոտել էին, նաև մենք, նա Վարդաշենի դպրոցում էր։ Սարգիսի դեմքը հանկարծ ավելի պայծառացավ, ասաց. «Շուտով նոր տարի է, պապան ու մաման գնալու են Սիրանին տուն բերեն»։ Սերապյաններին տանկին ու ձեզ արդեն ծանոթ և դեռ անծանոթ մեր մյուս բոլոր պատմությունների հերոսներին, արձագանքելով մեր կոչին օգնել են սովորական մարդիկ։ Գյումրում դեռ շարունակվում են հանոթևան ճանաչված ընտանիքների բնակարանային խնդիրներին ուղված պետական և այլ ծրագրերը։ Դրանցով հետախետյա ամբողջ ժամանակահատվածում արդեն մոտ 21,000 բնակարանի խնդիր է լուծվել։ Պետք չէ սպասել, որ պետությունը լուծի փաստացի հանոթևանների խնդիրը, հետո անդրադառնա մյուս իրական հանոթևաններին։ Դրա համար գուցե դեռ շատ երկար ժամանակ է պետք, իսկ Սիրապյանների նման ընտանիքներ դեռ շատ կան։